Կայանման համար ապօրինի գումարներ գանձողները պատասխանատվության կենթարկվեն։ Երևանի կենտրոնական փողոցներում կարմիր գծանշումներով վճարովի, նաև որոշ անվճար ավտոկայանատեղիներում ապօրինի ձեռնարկատիրական գործունեություն իրականացնելու և մեքենաների կայանման լրացուցիչ գումարներ գանձելու համար մի շարք քաղաքացիներ հրավիրվել են ոստիկանություն։ Ժողովուրդ եմ տեղավորում, պրոբկա եմ բացում, ռիմով իրացանկության փողատալի տալու։ Ոչ աշխատանք կա, ոչ բան, ողորմություն ենք քննում մարդկանցից, որ ապրենք։ Բազմիցս մեծ մասից զգուշացված է, որ դադարեցրեք, քանիսի դեռ քանի անգամ ձեզ բերվել աստեղ բաժի, քանիսի դեռ արձանագրություններ կազմվել է։ Անթույլատրել է, որ կողմնակի անձինք ինքնագլուխ առանց օրենքով սահմանված կարգի թույլ տվություն ստանալու իրականացնում են ապօրինի ձեռնարկատիրական գործունեություն, որպեսզի նման երևույթները բացառվեն, ոստիկանության աջակցությամբ իրականացրել են համատեղ միջոցառում և բերման են ենթարկել կամ հրավիրել են ոստիկանության բաժին ապօրինի ավտոկայանատեղիների գործունեություն իրականացնող անձանց։ Նախապատրաստված նյութերը կուղարկվեն համապատասխան մարմիններ, օրինազանց քաղաքացիները կտուգանվեն 200 000 դրամի չափով։ Ընդ որում, եթե որոշակի ժամանակահատվածում գանձված գումարների և չվճարված հարկերի ընդհանուր գումարը գերազանցում է 500 000 դրամը, ապա օրենսդրությունը սահմանում է քրեական պատասխանատվություն։ Ստուգայցերը Երևանի վարչական շրջաններում կշարունակվեն։